Եկեք ձեզ ծանոթացնեմ մի սարքի հետ, որի բրենդը Kobold-ն է։ Այս սարքի խոհարարական ապարատը ունեմ նաև տանը, գիտեք բոլորը, դա Thermomix-ն է, սա նույն բրենդն է, երկուսն իրար հետ են արտադրում, գերմանական։ Այս սարքը վաճառվում է միայն և միայն պրեզենտացիաներին, այսինքն խանութում չկա, բայց ինչու եմ ես ձեզ ցույց տալիս։ Ցույց եմ տալիս, որովհետև նմանատիպ սարքեր շատ կան։ Ես ուղղակի որպես արդեն ձեր ընկեր խորհուրդ կտամ, եթե հնարավորություն ունեք, հեշտացնեք ձեր գործը և գնեք նմանատիպ ապարատներ, իհարկե ոչ շատ էժան, գնեք որակով, մի քիչ թանկ, քանի որ բոլոր էժան ապարատուրաները բավականին շուտ են փչանում։ Ինչ է անում այս սարքը, սիրելիներս, սա տեսեք, վառարանը վառել ենք և դիմացը բնականաբար կա փոշի, կա փայտ, փայտի կտորներ։ Ինքը և ավլում է, և լվանում։ Իսկ ինչ է պետք մեզ, սիրելիներս։ Եվ չմոռանանք, որ յուրաքանչյուր կին, յուրաքանչյուր մարդ գնալով ոչ թե երիտասարդանում է, այլ մեծանում։ Ես սա ձեզ ցույց եմ տալի ուղղակի ընկերական, որպես իմ յություբյան ընտանիք, ասեմ ձեզ, որ սա ռեկլամ չի, մեծ հաճույքով կցանկանայի ես իրենց հետ աշխատել, բայց սա ռեկլամ չի, սա ընդամենը ցանկանում եմ ձեզ օգնել։ Օգնել կանանց, որպեսզի հեշտացնեք ձեր գործը և խոհանոցում, և մաքրության։ Դե ինչ, սիրելիներս, ցանկանում եմ ձեզ բարի դիտում, ցանկանում եմ գեղեցիկ օր և գրանցվեք, չմոռանաք, գրանցվեք Անահիտ վլոգ և կտեսնեք շատ այսպիսի հետաքրքիր սարքեր և հետաքրքիր ընտանեկան վլոգներ։ Պակա-պակա։